Էֆնետն առաջարկում է կայուն ինտերնետ, խելացի դոմոֆոն, Էֆթայմ ժամանցի հարթակ, անվտանգության համակարգեր։ Զանգահարիր 8988 կամ այցելիր efnet.am։ Կծու էր։ Ախեր։ Էն ինչ էր մեր ուտելիքին ասացի։ Գյոզալ գարի խաշտամեն հենց։ Իրականում քո դեմքից չեմ կարող հասկանամ դու հավանում ես թե չէ։ Պիտարա ռեստորանի հնդիկ խոհարար բարեկամներ ջան։ Օպպա։ Բայց արի հիմա ատրով ուտենք էլի։ Հիմա կարող է ուտենք դանդաղ ապրենք։ Ոնց որ քեզ դուր է եկել, հա, ձեր։ Չեմ ուզի այդ մեկը հաստատ։ Վերցրու, ես ամբողջը քոնն է։ Վերես, վերցրու։ Ճիշտն էլ դու կանես։ Ուզում հասկանամ դուք ոնց խոսում եք հնդիկ մեր եղբայրներ։ Տենց էլ պատրաստում։ Ձեզ հրավիրում են, Արի ձեզ, եկեք քյալագոշ ուտելու։ Ողջույն, եթերում կրկին թեստի հաղորդումն է եւ ինչպես տեսնում եք, այսօր էլի հյուր ունեմ, իմ հյուրն է Արամը Ավետիսյան, մասնագիտությամբ դերասան, բլոգեր։ Ողջույն Արամ։ Ողջունում քեզ եւ նաեւ այն մարդկանց, ովքեր դիտելու են հաղորդաշարը։ Այսօր էլի հետաքրքիր տեղ ենք ընտրել։ Այսօր գիտես չէ ինչ ենք անելու։ Այսօր հնդկական խոհանոցից ենք օգտվելու, այն հույսով, որ ասում է իրանց մաշկի այդ հետաքրքիր հոտը իրանց ուտելիքներից է։ Բայց ես հույս ունեմ, որ այդ ուտելիքները ուտելուց հետո մեր հետ տենց բան չի լինելու։ Այսօր մենք պատվիրել ենք մեր ուտեստը հնդկական Պիտարա ռեստորանից։ Լրիվ անծանոթ։ Ես ընդհանրապես Բայց չգիտեմ, ես էլ չգիտեմ, ձեռներով ենք ուտելու, հա, տենց։ Ինձ թվում է, հա, ավելի հետաքրքիր կլինի։ Շատ լավ։ Մեր պատվերը հասնելու ճանապարհին է, սպասենք հասնի ու անցնենք այսօրվա հետաքրքիր հաղորդմանը։ Իսկ մինչև մեր պատվերը հասնի, մի քիչ կպատմես ինձ այդ բլոգերական կյանքը ոնց է անցնում, դերասանական, բլոգերական, ոնց։ Շատ հետաքրքիր է անցնում։ Իրականում մասնագիտությամբ, ինչպես նշեցի, ես դերասան եմ ու բլոգերությունը լրիվ միամիտ է ստացվել։ Նոր տարուն որոշեցի, որ մամայի ու պապայի հետ վիդեո պետք է նկարեմ ու գցեմ։ Ընդամենը մենք պարում ենք ու իրար շնորհավորում ենք։ Այդ տեսանյութը բավականին շատ դիտելիություն ունեցավ ու տարածվեց ու ես հասկացա, որ նաև մարդկանց հետաքրքիր է հենց այդ ամեն ինչը։ Իհարկե պապային մի քիչ դժվար է հիմա համոզելը, որ մեր տեսանյութերում նկարվի։ Մամային էլ էր դժվար, բայց արդեն սովորել ենք։ Դե մամա պապաները են հին ձևերով են, չէ՞ մտածում, դե չէ, տղա ջան, լավ էլի։ Ո՞վ է ինչ-որ ուտելիքից հետո ինչ-որ հնդկական կինոների մասին սկսենք բաներ մտածել։ Կարելի է մտածել։ Այսօր ոնց որ հետաքրքիր է լինելու։ Դե ինչ, սպասենք մեր պատվերը հասնի։ Արամ ջան, մեր պատվերը հասավ։ Ուրեմն ինչ եմ պատվիրել։ Պատվիրել եմ վադա պավ, դահի պուրի, վեգ պակորա, էս ինչեր է։ Բայց հիմա ինչը որ պատվիրել։ Պատեր ռոտի, չէ, չէ։ Պրոստը ուղղակի Չէ, հա, հա, էլի հետաքրքիր էր։ Մութոն կանդահի, էս ոնց է, կադահի, պաներ տիկա, շրիմպ, էս մանրածով ախեց գետինն է։ Շրիմպ բիրյանի։ Յանի հայկական վերջի, հա, Յանը ինչ որ Յանի բիրյանի, էլի։ Էս հիմա թող մնա, որ անունները չմոռանանք։ Արի դատարկենք, հասկանանք։ Ինձ թվում է գրած կլինի, չէ՞, նաև իրա վրա։ Ես այդ իմ թուլությունն է, որ գրած լինում է, թե չէ։ Իրական ես վստահ չեմ, բայց որ ուզում եմ։ Ես այսօրվա այս դաժան փորձությունը որոշել եմ քո հետ։ Օգնեմ քեզ բացել։ Հա, ես լրիվ անծանոթ խոհանոց է։ Ահա բրինձ կա, այս հաստատ ձեռով պիտի ուտենք։ Հնդկական սերիալներ շատ տեսնում եմ փաստորեն։ Դե, հա, ստիպած։ Էս ինչա, էս ինչա, ես Ես չգիտեմ ինչ է։ Հա, այսօր գուշակություններով ենք ուտելու։ Ես թվում է սա ասած նստել ենք բրինձի վրա։ Ես բայց մի լավ հետաքրքիր բան եմ ուզում առաջարկեմ։ Միգուցե, եթե չգտնենք անուններով բացենք, բաղադրիչներով օնլայն բացենք ինչ-որ հեռախոսով, պատվերի տակ ինձ թվում է նշած կլինեն, չեմ հիշում ես։ Տենց բաղադրիչներով փորձենք գտնենք ինչա։ Այս մեկը նուռ է։ Նայ, բայց մինչև դռանը հասնելը արի հասկանանք, իմ թուլություններից մեկն է, որ ինձ միշտ չեն ուղարկում կամ ուղարկում են սպասք, բայց ես չեմ ուզում այս սպասքը։ Իմ հովանավորին սպասք է առել։ Ինչ անենք։ Նայենք օնլայն հասկանանք, ուրիշ տարբերակ չկա։ Ինձ հետաքրքիր է, էլի սա եմ ուզում տեսնել։ Էս ինչ է։ Յուղոտ, իրանց ավելի շատ յուղը շատ է, չէ՞, ինչ Դե, հա։ օգտագործում։ Նայած սկսել ենք։ Հիմա էս ի՞նչն է։ Չգիտեմ։ Դե էս ի՞նչ է։ Չգիտեմ։ Ուզում Մեր օպերատորը ասեց կօգնի մեզ։ Հիմա ինչ չհասկանանք, իրեն խնդրելու ենք նայի իրանց կայքով։ Արի պես նայենք։ Ամեն դեպքում վեր։ Ինչ է մեջը։ Միսա, չէ, կարտոֆիլի հոտ է։ Իրանց սպեցերով։ Զիրակ է։ Մի հատ կետ տեսնեմ կծու չի նոր ուտեմ։ Տենց ենք ուտելու, որ համերը Դե խառնում իրանց են։ ձեռով։ Ես գիտես ինչի համ ա գալի հիմա այս ուտելիքից իմ համար։ Դա որ շատ զբաղված ես ելնում մտնում, ինչ որ մի բան ելնում է սենց հացի մեջ փաթաթում ուտում ես։ Այն կարտոֆիլը կան որ մի քիչ մնում է, բայց Հա։ մի քիչ անալի է։ Հա, բայց կծությունը կա, բայց էսը կծու պղպղել են հետը տվել։ Դու կծու չես ուտում։ Հա։ Ես ուտում եմ։ Լավ ես։ Facebook-ը եկե։ Ինձ համար մի քիչ անալի է, ուղղակի։ Հա, բայց ինչ է։ Ինչ ենք անում սա։ Մենք հետ Հայտնում ենք անկեղծ կարծիքը։ Այս անհասկանալի ուտելիքը, դու ինչ ես գնահատում իրան։ Մենք էլ մի օր գնալու ենք Հնդկաստան, ամեն դեպքում ասենք մի քիչ Իրանք են բարձր։ գալիս։ Հա, բայց դե մենք էլ կարանք գնանք։ Ախպեր։ Էն ինչ էր մեր ուտելիքին ասեցի։ Ես 8 դու։ Վարա մի խացեր 8, հա։ Ես մտածում եմ դու 6 ես ասելու։ Հələ ապագա կա ստեղ։ Հիմա այս ինչ կլինի, լավ։ Չգիտեմ։ Էլի գերաշ չի։ Էս ինչ կլինի։ Չգիտեմ, ախր էլ մտ բացենք։ Էս ինչ է։ Կնայես որ խնդրեմ։ Շերեփուկով։ Շերեփուկով։ Շերեփուկը ինչ էր։ Սպասի, ես շերեփուկ եմ լսել, խառնել եմ։ Մի հատ ասա նորմալ ես։ Հա, բայց էլի զիրա է մեջը։ Հա, բայց լավն է։ Սոխ, շոր բանջարեղեն, Բայց սոխը լավ տապակված չի։ հողա ձևն է տենց։ Հա, հոտը լավն է։ Ես արդեն ասեցի ամենասկզբում, բայց վատը չէր։ Էլի անալի է։ Հողը իրանք աղ չեն ուտում։ Իսկ ո այս բաները մենք պետք է լցնենք իր վրա։ Կարող է։ Այ այ հեսա տեսեք։ Ես միշտ հաղորդումների ընթացքում ասում եմ, երբ որ ասենք շեշտում եմ ռեստորանի անունը ու ասում եմ գոլեգաներից ողջույն, բայց կարծում եմ այս դեպքում չեմ կարող ասեմ գոլեգաներից ողջույն, որովհետև ես հնդիկ գոլեգա չունեմ, բայց Պիտարա ռեստորանի հնդիկ խոհարար բարեկամներ ջան։ Գրեք վրեն ինչա մեկ էլ հիմա ոնց հասկանանք, էս ինչի հետ ենք ուտում։ Օրինակ, էս ինչ է։ Էս նուռ է։ Այդ հիմա կծու ինչ որ բան է։ Չգիտեմ։ Էս ինչ է։ Ես միշտ իրականում ասել եմ, Սոխը սա։ ես իրականում միշտ ասել եմ, որ օրինակ օձաձուկ չեմ ուտի, ու օձ եւ այլն, տենց, բայց սուշի փորձեցի ու կերա ու այն որ Ունեն գորդը նորմալ է։ Էս թվում է էլի։ Ինչ որ գնահատական տալու ես։ 9, վատը չէր։ Ինձ թվում է, եթե մենք իրենց այս սոուսները եւ այլն օգտագործենք, ավելի Ախր համով այդ է, որ հասանելի վիճակով չի։ Էս ինչ կա, էս ինչ է, չգիտեմ։ Իսկ կարող է իրանց Հնդկաստանից ինչ որ պասիլկային ուղարկել։ Չէ, էս ինչ է։ Ա, իրանք բան է, չէ, անում sense հացը, որ թաթախում են, ուտում են։ Էս ինչ է։ Իրանց հացն է այդ, հա։ Լավն է։ Հա, բայց շոր հետաքրքիր։ Ես հասկացա, իրանք աղ չեն օգտագործում։ Քո համար էս Անալի օքեյ է լրիվ, չէ։ Շատ անալի էր։ Հովանավորից դիմեմ սպասքից հետո աղել ինձ։ Առնի։ Նույնն է։ Ինձ թվում է, Իսկ ինձ թվում է չէ։ Ես ճիշտ է թվում է։ Իմ ստամոքսը սովոր է տարօրինակ բաների, արի ես ուտեմ էլի առաջ առաջին։ տեսնում ինչ է լինում։ Մածունը, հանգիստ կեր, մածունը էս։ Հնդկաստանում կովերը սրբություն են, չէ՞։ Հա, բա ինչ։ Տարօրինակ բան է։ Այդ ոնց է կարտոֆիլ է ավելի, հա։ Հա, բայց անկեղծ հոտը տենց կանչող չի։ Գիտես ինչ հոտ է։ Նեխած ձվի։ Բայց էս ինչ ասի սեր։ Հա, բայց իրոք։ Նայ, ինքը բան է, ինչ որ սև բիբար է շատ վերեն։ Ու էլի զիրա։ Այս մեկը դուրս եկա։ Այս մեկը 5։ Բայց սպասի ջուր խմեմ էլի։ Ես չգիտեմ այս հաղորդումից հետո ինձ ու Արամին ինչ է սպասվում։ Կա մինչև վերջ հաղորդման։ Հա, բայց Այդ փակել չտեսն, այդ հոտը կատը կմի կում դաժան, այս մածունը թող մնա։ Մածունը թունավորում ու մաքրում, հա։ Սպասի, ես տակ բան բաց։ Իրականում ես աշխատանքից եմ եկել ու մտածում եմ սա լավ ուտելու եմ, բայց Ես էլ էի ինձ լավ քաղցած, բայց ոնց որ էս sense փորձի որ գալիս ենք, էս բրդուջը համով աչքի թերևում չեմ։ Ես ինձ մը կծու է լինելու, բայց բանջարեղեն է, բիբար, հա։ Ո ձուկ է։ Էլի առաջինը ես եմ։ Դու կեր մի հատ տեսնենք քեզ բան չի լինում նոր։ Ես խոհարար եմ, իմ օրգանիզմը սովոր է։ Պանիր է։ Պանիր։ Սենց ձիգ։ Ավելի շատ նման է տապակած քամած մածուն։ Հա, լավ, ես հասկացա ինչ է։ Բանջարեղեն սոխ։ Խորոված Բիբար է այդ։ Ես այստեղ գտնեմ ոնց որ Գրած այդ սոխի վրա ինչ է։ շշի տեղ կա։ Հեսա, այս խորոված պանիր է բանջարեղենով։ Իրականում առաջի տպավորությունն է, որ Լավն է։ Մտածում եմ ձուկ է, հետո մտածեցի ինքը կարա Չէ, բայց լավն է։ հավի կրծքամիս ինչ որ սենց լինի, բայց իրականում պանիր է։ Օրինակ կպատկերացնեի, որ այսօր քեզ սենց օրվա ավարտ է սպասվում։ Ես կուզեի вообще հայկական խոհանոցի ժամանակ հյուր լինեի, որ սենց խորոված բան ուտենք։ Գարի խաշլամա բան սենց։ Հոցով չէ, բայց համով է։ Հա, էլի ինձ համար անալի է, բայց Չէ, հետաքրքիր է։ այս ինչ է կաղամբ։ Հա, դե կարող եմ, բա, բայց կարող է ինչ-որ բաները խառնես։ Ես էլի մտածում եմ, որ այս բաները ինչ որ պիտի խառնենք իրանց մեջ։ Ինձ թվում է ամեն մեկը մի բանի համար է։ Իրան դժվար։ Այստեղ ինչ ունենք, էս են դաժան բան, հա։ Ես այդ եմ սպասում։ Այդ մեկը հաստատ։ Ես վերջում ենք ուտելու, սպասի։ Ահա, գրած է։ Բայց չգնա։ Մութոն, սպասի։ Էս ոնց որ սրանից հետո պարզ կլինի։ Դու պատկերացնում ես ինչ ա լինում։ Հերթով համերը գնում է։ Վատ, լավ, միջին։ Դու հիշելու ես համերը, թե հիմա դեր ուտենք։ Չէ, կարող է փորձել, բայց նայ, այստեղ գրած է։ Էս մութոն խադայի։ Ինձ թվում է յուղ է էս իրանց, ինչ որ, չգիտեմ։ Խաշտամա է։ Հնդկական խաշտամա է։ Աստված։ Ինչ է սա։ Հələ տեսեք ինչ է։ Կարող եմ այդ մեկը ես ուտեմ։ Դուր, այդ ինչ է բայց։ Դեմ առաջին։ Դմակ ենք խոսում, այդ այկավ, չէ՞, գարի հայկական։ Սպասի, հələ ես առաջինը կուտեմ։ Լավ ես։ Համը լավն է։ Անալի է, էլի։ Չէ։ Ուտեմ։ Հա, բեր։ Խաբում ես, որ ուտեմ։ Չէ, չէ, բայց լավն է։ Մի քիչ կծրա, շատ քիչ։ Բա այս մինաս էս ինչ է այդ դեպքում։ Այդ բանն է, էլի, այդ դուրսն է։ Բայց հետաքրքիր է։ Ես մա դու ինձ խաբում ես զուտ։ Չէ, մի քիչ կծու է, ասիր կծու չես ուտում։ Համով է։ Հնդկական գարի խաշտամա է։ 3 2 1։ Լավ, բայց լավ, լավ։ Ու աղի է կարևորը, վերջապես։ Լավ, Էս հաստատ հայ խոհարար ասա։ Դուք հայ։ Հոպպա։ Նայեք, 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 ես չէի ուզում։ Ես չէի ուզում։ Հազիվ մի բան հավանել է ուտել, լավ, լավ։ Էս հյուրս հազիվ մի բան հավանել էր ուտեր։ Ես հաց կուտեմ պրոստը լավ։ Բա, բա, նայեք։ Մենք տրամադրվել ենք, որ ես անձամբ տրամադրվել էի, որ իրեն լավ բան ասեմ, բայց հիասթափվեցի։ Ասեմ անկեղծ, այսքան ինչը որ փորձել ենք, միակ բանն էր, որ ինձ ամենաշատը դուր եկավ։ Ուզում էի 10-ից 10 ասեի։ Լուրջ շատ համով էր։ Խի տենց դաժան վարվեցիք մեր հետ։ Լրիվ հնդկական էր։ Դերենա, դերենա, դերենա։ Բան է։ Չէ, ուտում ես մեկ էլ ամեն ինչը դանդաղ ես։ Հիմա կարող է ուտենք դանդաղ ապրենք։ Սկսում դանդաղ տենց։ Էս ինչ է։ Գնդիկն է։ Հա, գնդիկն է։ Էս ինչ է, կայ սպասի։ Ոնց որ միշտ առաջինը։ Չիպս երևի, հա։ Օդով գնդիկներն է։ Ուտում ենք ու թռնենք, Հա։ բայց համ ունի։ Չէ, օդով գնդիկներ է։ Արի, արի իմպրովիզ անենք ամեն մեկից։ Չգիտեմ ինչ է ստացվելու։ Այդ զուչի։ Դες տեսնենք մեջը խա։ Նայ, հա, արի սենց նուր բան։ Դե հիմա ոչինչ, մենք էլ չգիտենք ինչ եք ուղարկել։ Էսի համով էր։ Հա, ասում եմ, գիլասի մուրաբա է։ Գնդիկ տատիներն են փակել։ Իչակի տատին ա փակել։ Լավ լուրջ ես ինչ։ Ես կատակ էի անում, բայց դու Աստված ինչ չէի կերել կեր այսօր։ Էս ինչ է։ Ասես մի փոքր աստել։ Ես ուտում եմ։ Ա, ոնց է, կարող ես ուտեմ։ Դա ես ինչ եմ անում, որ այսքան ուտեմ մենակ։ Էս ինչ է։ Հիմա դու իմ ռեակցիան ստուգի։ Կարող եմ հատ գնանք իրանց մոտ նորմալ։ Լսի, բայց վատը չէր։ Այ։ Համ ինչ որ սենց աղի, քաղցր թթու, Հասկացա ինչ է։ Ձվի չիպս է։ Էս որ ուտում ենք։ Էս։ Ինչի չիպս։ Ձվի։ Այսինքն ձվի չիպս։ Դες բաներ մի ասա, հեսա մենք Լուրջ եմ ասում առանձին։ Հա, չեմ ուզում։ Չէ, համով է, բայց հետաքրքիր չիպս։ Այսինքն ձվի չիպս։ Հələ ձվի համ չես հասկանում։ Լուրջ ձվի համ չի գալիս։ Արի դե մատերով ուտենք։ Հա, լավ, էս բանն են, հայ սարկածն են, հայ։ Էս մա էս ամեն, հա։ Էս Յանի Բիանին է, էլի, շրիմպ Բիանի։ Նայ, որտեղ գրած է շրիմպ, էսը շրիմպ։ Այլ չուտելու եմ։ Գոնե այդ մեկը նայ ամեն ինչ նորմալ է, նոր ուտենք։ Հանուն արդարության։ Ինչ ես մեջ է ման գալիս։ Այդ մեծ բաները ինչ է։ Արա ծովախեց գետին, կրիվետկա։ Ես թվում է, բայց արի էսի մատերով ուտենք, էլի։ Արի։ Ձեռով հենց տենց են ուտել։ Հա։ Ես չես տեսել սերիալներում։ Ես ասել եմ հյուրերի կարծիքը, խորհուրդը իմ համար կարևոր է։ Հիմա սենց ձեռով պիտի ուտենք։ Հա։ Ես դու սոված չես։ Այո։ Գնացինք։ Որ լավն է։ Արի բան անենք։ Մի քիչ լիմոն լցնենք իրա վրա։ Կծու էր։ Ահ, ձեռով պիտի խառնենք։ Հա, իրանք ոնց են անում։ Վայ Աստված շեն։ Ինչն էր կծու, ես ոչ մի կծու բան չզգացի։ Շրիմփը։ Ինչ որ կծու բան չեմ զգում։ Ոնց չես զգում։ Դու ես բանից ձվից լցրու։ Չէ, լավ է։ Ես քեզ շրիմպ կտամ, տես որ կծու է։ Լսի, ես մենք պետք է դա խառնենք, որ համեր ավելի խառնվեր։ Ձեռքով։ Բայց ես զգում որ լավ չէ։ Էս ի՞նչ է։ Պետք է մրցույթ անեինք, բայց իրականում տեսնենք ով արագ ուտեր։ Մի քիչ անհարմար կլիներ, բայց դե։ Մեր սիրելի հեռուստադիտողներ ջան, ես իհարկե ձեզնից ներողություն ուզում եմ խնդրեմ այս ամեն ինչի համար, բայց ստիպված ենք որ գոնե կարող է դրա մեջ այդ համի էֆեկտը։ Բայց բան էր, այս մեջներս լավն էր։ Էս երևում է որ հայի ձեռը կպե։ Բիյանն է, էլի։ Բիրյանի։ Իյանի, հա, Իյանի։ Այն։ Նայ։ Ստեղ երեսին է բան կա, որ պետք է խառնենք։ Բայց իրոք, եթե նայել ես հնդկական ֆիլմեր, իրենք սենց ձեռքով են լրիվ ուտում։ Տատիկիս հետ նայել եմ մի քանի անգամ։ Չես օգտագործում ոչ մի բան, հիշում ես, հա։ Չէ, չեմ ուզում տենց, դե անհարմար է, չի լինում ուտել։ Ոնց որ քեզ դուր է եկել, հա, ձեռներով։ Մեր կաս ֆոկուս անես, Լևոն, էս բանը կորի, չերևա ստեղ։ Ես կզբաղես, մարես ես, всё, ուրա։ Չէ, բայց համով ես բերում։ Իրոք շատ լավն է։ Ոնց հեսա շարունակում եմ, այս բրդուճը ամենալավն էր լինելու։ Գյոզալ գարի խաշտամ են հնդկական։ Իրականում քո դեմքից չեմ կարող հասկանամ դու հավանում ես թե չէ։ Հեսա վերջում անկեղծ ասելու եմ։ Ես համ նայ, համ ուտում եմ, համ պատկերացնում եմ, համ համերն եմ զգում։ Վերջում ես ասաղ անկեղծ ասելու եմ ինչա։ Աշկս մնաց էս խաշլամի։ Ամենահամովը է դեր ինձ չեմ համար։ ասում, հետո էս։ Էս ինչ է առանձին։ Դու բանով կերել ես, այս միքսով։ Էս ոնց որ եգիպտացորենի ալուրի Ճիշտ եմ ասել։ Ճիշտ եմ ասել։ Ոնց որ եգիպտացորենի ալուրի չիպսը։ Քանի որ դու այդ դաժան փորձությունները չես անցնում, ես կանցնեմ։ Չեմ ուզի այդ մեկը հաստատ։ Վերցրու ես ամբողջը քոն, ախպերս, վերցրու քեզ։ Ճիշտն էլ դու կանես։ Ախպերս, պետքա ուտես։ Ուզում հասկանամ դուք ոնց խոսում եք հնդիկ մեր եղբայրներ, տենց էլ պատրաստում։ Դե լավ, այտենց մի ասա, հիմա մի օր մենք կգնանք Հնդկաստան, դեղ Ես պետք կարամ իրենց տանեմ, հրավիրեմ, գաք մի հատ քալագյոշ ուտենք, սենց հավեսով հայկական, հələ Ես դեռ նստած մեր հնդիկ Հա? Իրար հետ եք ուտենք, կարանք իրար հետ հրավիրենք, բայց իրականում ինձ թվում է ընդհանրապես Իրար հետ ոնց ենք հրավիրելու, գնալու ենք սենց, ասենք մենք ձեզ հրավիրում ենք, եկեք։ Եկեք քալագյոշ ուտելու։ Բայց ինձ թվում է մի երկու ժամ էլ պետք է Բայց լավն է։ բացատրես։ Հա, շատ լավն է։ Մարսում եմ ոնց որ։ Բայց կծու ես քրտնում եմ արդեն։ Լուրջ, հոտնա գալու։ Ես հանուն քեզ մի հատ էլ եմ փորձություն անում։ Լավ, Ինչ ես հա ուտելու։ Էս Ես մտել է կծու ինչ որ բան։ Բայց ամեն դեպքում ես կարծում եմ, այս ամեն ինչը ամեն մեկի վրա պետք է լցնենք ուտենք։ Այս լավն էր։ Ապա իրոք ստոպ դու էլի։ Կեր, փորձություն էի ուզում հաղթա։ Ես իրա վրա ինչ եմ, մարել մոծակներ են, ես պես է մոծակի արունա։ Մոծակի ձեթ։ Եղբայր, Այո։ ես ինչ էր։ Չգիտեմ, դու ես կերել, դու կիմանաս։ Ես էլ ասցի բլոգեր դերասան մարդ է գալիս նորմալ հնդկական ռեստորանից պատվեր անեմ։ Եղանք խայտառակ։ Ճիշտը պանիրն է։ Բայց արի, արի բան անենք, էլի իմպրովիզացիաներ անենք։ Արի պանիրի վրա լցնենք։ Ինչ, հաստատ ոչ ենք։ Արի այն երկու բան։ քաղցրից լցնենք։ Հա, գոնե։ Սոխու բիբար դի վրա։ Խի, դու դեռ ես։ Հա, ոնց ես, տանավարի բան եմ արել։ Բայց բիբար չեմ սիրում։ Սոխ, բայց բան արա, էլի քիչ կլցնես, որովհետև ես այդ չգիտեմ ինչ է լինելու։ Պետք է ժպտանք, չէ՞։ Այս պանիրն էլ է իրենց սարքած։ Պանիրը չէ, այս բան ինչ էր սա։ Ասում եմ մուրաբայի համա գալի։ Ինչ որ հա, քաղցր։ Վերջ։ Վայ Աստված ջան։ Չեմ ուզում։ Ոշի բան էլ։ Խաշլամեն լավ նոր են քաշախ։ Էլ ոշի բան չեմ ուզում։ Ես մածուն եմ ուզում ուտեմ բան։ Հա, այս մածունի մեջ էլ մի բան կա։ Այս խառնի մածուն է, Չէ, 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 մատով չեմ կպնելու, անկեղծ։ Դու չփորձեցի, է, չես պատկերացնում ինչա։ Հնդկաստանում լինեինք, որ այս ուտես ու թունավորվես, կմտածեն թշնամի ունես, եկել է քեզ թունավորում, ապել։ Դե ինչ, ամփոփում ենք մեր Պիտարա ռեստորանը հնդկական ու լրիվ անկեղծ։ Հաշվի ենք առնում, որ իրանք մեր երկրում հյուրեր են, եկել են բիզնես են ստեղծել, իրանց ազգային խոհանոցն են դրել, արի այդ ամեն ինչը հաշվի առնելով անկեղծ ասենք։ Նախ այս կտրոնը ես թողում եմ այս կողմ, որովհետև բան չհասկացա։ Գիտես ես ինչ եմ մտածում, ամեն դեպքում, եթե հասկանայինք, օրինակ ինչի վրա ինչ լցնենք ուտեինք, գուցե համր լրիվ ուրիշ լիներ։ Կարա լինի, բայց ես նաև ուրիշ բան էլ եմ մտածում։ Ինձ թվում է իրանք իրանց ազգակիցների համար են այս ռեստորանը բացել։ Հայերն էլ տենց հետաքրքրություն զայնցիրես, հա, կգնան։ Ես տենց եմ մտածում, այդ իմ կարծիքն է։ Առաջինից սկսենք։ Բրդուճ կարտոֆիլով 8, բայց հացը փոխեք։ Այս ինչն էր, շերեփուկով Գորդի միս է։ բանջարեղեն։ Շերեփուկը, ես հիշում եմ ոնց որ շերեփուկը բանջարեղեն։ Հա, բայց շատ վատ չէր ամեն դեպքում։ Վատ չէ, ինչ որ։ Նայ, մի բանը պիտի հաշվի առնենք։ Այս ուտելիքը կարող է իրանց մոտ փորձենք, լրիվ ուրիշ բան լինի։ Օրինակի համար այս ինչ որ տարօրինակ բաները, ես նոր օպերատորին խնդրեցի, տեսակ նկարում նայեցի, հասկացա, ինքը լրիվ ուրիշ բան էր, լրիվ։ Առաքման վիճակում ուրիշ էր։ Բայց կարելի է ինչ որ հետաքրքրության համար խորանալ։ Երևի սոուսներից մեկը իրանն էր, էս է արի գնահատենք։ 8։ 8։ 8։ Էս։ Ես այդ ասել եմ 5։ Շատ հոտ է ինքը, չգիտեմ։ Ես չեմ ուզում գնահատում։ Անկեղծ բան եմ ասում։ Էլի համեմունքների հոտն է, ինչ որ ինձ չի որ վատնա, նայ սիսեռը, կարտոֆիլը ու ինձ թվում է նայ սև բիբարի ու ինչ որ բանի խառնուրդն է ու շատ։ Կամ քիմիոնա, կամ զիրա։ Դե լավ, ասա 5։ Լավ, 5։ 5։ Էս Լևոն էլ բարի ախպեր է։ Էս խաշլամ է, հիշում եք, չէ՞։ 10-ից դաժե 10 100 է կարալ, այդ տենց համով էր։ Բայց այ էս չպետք է լիներ։ Ինձ թվում է իրանք ուզեցել են քո վրա թուղթուգիր անեն։ Չէ։ Լավ, արի 10 գնահատենք, բայց ինձ Նայեք, թվում է լավ, նայեք, իրականում ուղղակի հա, եթե մենք ասում ենք, որ մենք ամեն ինչն ենք հաշվի առնում մեր հաղորդման ընթացքում, ես քո հետ համաձայն եմ։ Իրան գնահատում ենք 10-ից 10, համը վերջներ, աղը տեղներ, միսը նորմալ եփած էր, յուղային բազան նորմալ էր, էս մենակ չհասկացա Յուղային ես։ բազան նորմալ չէ, շատ-շատ Չէ, է։ նայ, դե հիմա հաշվի առ, որ ինքը մեծ սխալ տարայի մեջ էլ է։ Հիմա օրինակ ուտեր էլի հենց այս պահին։ Չէ, էլի բեր։ Արի Չէ, մտք էլի, էլ է։ չէ, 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 խնդրում եմ, չէ։ Չէ, ասում եմ մենք խոհարար ենք, այդ նշանակում մենք ենք համարյա Լավ, մարդ։ մի հատ անկեղծ բան ասա, քո պրակտիկայում չի Եղել է։ Բայց ես կլնգում ես մարդ։ Չէ, դե հիմա եղել է, ինձ էլ են նույնը ասել։ Հիմա որ եկել է, կերել է Լևոնի պատրաստածը, իրան 0.000։ Ես ասում եմ, եղել է, այո, չի կարա չլինի։ Ինձ թվում է բոլորի կյանքում էլ լինում էս բաներ։ Բայց դեպքերը իմիջիայլոց ասեմ, թող դիտողն էլ իմանա։ Ոչ բոլոր միշտ դեպքերում է, որ մազը գնում է խոհանոցից։ Մազը 1000 տեղից կարա գնա։ Համար երբ որ սննդի մեջ հայտնաբերվում է մազ, նայած ինչ վիճակով է Օրինակ հայտնաբերվում։ այսօր մազը լավ, համարենք առաքիչ։ Այսօրվա մազը- Միամիտ եկել ընկել է մեջը։ Լավ, Միամիտ դու բարի հա ես։ 10, բայց միամիտ տակ տես, չէ՞ մազը։ 10-ը միավոր։ Էս հա 10-ից 10։ Արամը համոզեց։ Լավն էր։ Պանիրը։ Էս պանիրը լավն էր, պանիր էր ոնց որ։ Ես Հա։ պանիր եմ հասկանում իրան։ Առաջի տպավորությունը քեզ թվում է ինչ որ կրծքամիս է կամ Հա, ոնց որ սենց կտրտած ձուկ լիներ։ Հա, ձուկ։ Օրինակ սաղմոնի կտորի է նման կամ հավի կրծքամսի։ Ես 9 եմ գնահատում։ Մի քիչ անալի էր ինձ համար։ Պանիր դե մեր հայկական պանիրը, ախի չես։ Ոչխարի պանիր։ Էս փաստորեն, էս իրականում համով բան է երևի։ Ոնց հասկացա, սրանով ենք ուտում։ Նկարով տենց էր պատկերված, ինքը կտրած էր, տենց մեջը բաներ էր լցրած, Բաժակի օղու բաժակների վրա էր դրած, շոթերի, հա։ Չէ, հետաքրքիր բան էր, բայց ինձ որպես ինքը տենց, չգիտեմ ինչ ասա կոչվում, Համարենք իրանց չիպս, անհամ չիպս, բայց 10-ից 10 իմ համար, անկեղծ։ չէ։ Չէ։ Հիմա ես եմ չարը դու բարին։ Դե համ չուներ, սենց սովորական եթե վերցնենք։ Դե Ուրիշ բան հա որ սենց արքենք ուտեինք տենց 10-ից 10, բայց սենց առանձին սա ենք մենակ, այս սա ենք մենակ գնահատում։ Ամենակ այդ։ 5։ Ինձ համար համով չէր առանձին ինքը տենց։ Լավ, եկեք թող տենց լինի։ Ես ասեմ 10, Արամը թող ասի 5։ Կլինի տենց։ Այս անգամ թող տենց լինի։ Մածուն, Մածուն լավն էր։ մածուն։ Ճիշտ է, մեր գյուղական մածունին չի հասնի, բայց մածուն, մածուն։ Չգիտեմ այս մածուն ինչի համար էիք ուղարկել, ինչի հետ պետք է խառնեինք, ուտեինք, այս խաշլամի հետ դժվար, այս սիսեռն է ինձ Ինձ թվում է թվում, կարող հա։ լցնում են բրինձի վրա թե Չէ, համով բրինձ, որը մենք կերանք ձեռքերով։ Շատ լավն էր։ Ինձ դուր ա եկել։ Ինձ էլ։ Աղն էլ էր տեղը։ Ծովամթերքից ես միշտ ասում եմ։ Կարող քիչ էր, բայց ըստ քեզ։ Չէ։ Քանի դες դու Գինն, ախր որ անունը հասկանամ, գնայինով էլ կասեմ։ Դու քանի դες կել։ 2, Երկու հատ էլ ես։ Չէ, այսինքն այս ամբողջ մեջ 4 հատ։ 5։ Ես 3 հատ եմ կերել։ Հա, վերջին Չէ, հատ դու ես 3 հատ կերել։ Դե հիմա 5։ Այսինքն այսինքն լավ։ Լավ, ես եմ կերել։ Լավ, չէ, լավն է։ Էս էլ եմ, Հա, էս էլ եմ ասում իրոք լավն 10-ից 10, բրինձ էր, գույն էլ ա տվել։ Լավ, մոտելիս։ Հեսա մաշկի գույնն էլ ա փոխվելու։ Ասում է, հեսա մաշկի գույնն էլ ա փոխվելու։ Հոտը եկավ։ Գույնը։ Գույնը տվեց եւ իհարկե վստահ եմ հայկական Այո։ ավանդական խորովածի սոխը, Սոխը։ որը գնահատում ենք 10-ից 100։ Այո, այս բանա, պոյտում հողի է։ Ընդհանուր ես ուզում եմ ասեմ, բայց իրականում տենց վաղուց չէր եղել սենց հետաքրքիր կերպով հաղորդում, հետաքրքիր էր, պիտի փորձեինք։ Այն որ ասենք, դե հնդկական խոհանոցից է կերանք մի բան, շատ լավն էր վիճակը։ Ուտելիքները ընդհանուր ինձ գնահատում եմ 10-ից 8 ռեստորանը, որովհետև անկեղծ անհասկանալի էր։ Գոնե որ ստիկերները կպցրած լիներ վրան, որը ես միշտ շեշտում եմ, կհասկանայինք, հեն, որ էս պիտի խառնենք սրա հետ, կամ էս սոխը պիտի լցնենք սրա վրա։ Բայց քանի որ ոչ մի բան չկար կպցրած, մենք մեր ոնց է ասում, իմպրովիզով մենակ էս Յանի Բիրյանին ոնց էր։ Շրիմպ բիրյանի, Յանի Բիրյանի էլի ես իրան կկոչեմ։ Ոնց որ էս մենակ հասկացանք, որ ինքն է։ Ընդհանուր չգիտեի դաժե ինչ կարելի է լցնել վրան, եթե պիտի լցնեինք։ Հա, լավն եք, բայց մեր քիմքի համար չի։ Մերն է կարող է ձեր համար չի։ Կփորձեմ երկրորդ անգամ երևի տեղում կամ Հնդկաստանում կամ տեղում, բայց որ մատուցողը կամ խոհարարը ներկայացնի էլի ինչա ու ոնց ենք ուտում։ Իսկ այդ ժամանակ 10-ից 10 ենք ասել։ Միգուցե համերը հետաքրքիր լինի, էլի, որտեղ Ամեն դեպքում շնորհակալություն։ Ես եւս քեզ էլ եմ ուզում ասեմ շնորհակալություն, բայց մենք չեմ ուզում մոռանամ ասեմ, որ ունենք հովանավոր։ F-net-ին ուզում եմ եւս չմոռանանք եւ ուզում եմ հիշեցնեմ, որ F-net-ին միանալու համար շատ բան հարկավոր չէ։ Ընդամենը պետք է զանգահարել կամ նշված հեռախոսահամարով, կամ մուտք գործել fnet.am կայք։ Արամին էլ եմ ուզում շնորհակալություն հայտնեմ։ Ապրես որ եկար, չմերժեցիր, որ այս դաժան փորձությունը իրար հետ անցնենք։ Հաղորդումից հետո հուսամ ամեն ինչ լավ կլինի։ Լավ կհասնեմ տուն։ Ես առավոտ քո հետ կապի դուրս կգամ։ Իրականում ես եմ շնորհակալ։ Կարծում լավ էր ամեն ինչ։ Ինչ որ եթե տենց ուզում ես տենց ինչ որ խոսք ասա, կարող է պետք գա։ Վերջի խոսքս։ 7-ին հասել եմ նկարահանման, երևի 1 ժամ անցել, դեռ լավ եմ ու վստահ եմ լավ եմ լինելու։ Դեռ։ Ու բոլորիդ բարի դիտում։ Դուք էլ վերջում գրեք ձեր կարծիքը, կանեիք այն ամեն ինչ, ինչ որ մենք Այո, արեցինք։ մեկնաբանություններում գրեք հաջորդը որտեղից փորձենք, իսկ եթե փորձել եք ստեղից, մի հատ ձեր կարծիքն էլ ասեք։ Շնորհակալություն։